Լոռու մարզի Վահագնաձոր գյուղում ապրող Մարտիրոսյանների ընտանիքը դրսում է հայտնվել։ Օրեր առաջ տանիքում բռնկված հրդեհն ամբողջությամբ մոխրի է վերածել նրանց կացարանը, իսկ ընտանիքի անդամները՝ առաջին կարգի հաշմանդամություն ունեցող Արթուր Մարտիրոսյանը, երրորդ կարգի հաշմանդամություն ունեցող Արմինե Մարտիրոսյանն ու նրանց 13-ամյա տղան մի կերպ են փրկվել։ Ընտանիքի մայրը պատմում է, թե ինչպես էր փորձում ապարդյուն մարել արդեն տարածված հրդեհը։ Շիֆրները սկսեցին ճաքճքել, բան զորով արդեն դուրս եկան, հարևանները սայլակով մինչև ամուսնուսի չացրեցին, նույնիսկ ասում ես ընդեղ նստած էի, զգացի մեջ կստակացավ, դու մի ասես բաներից ընկելա մեջքի վրա, այդպես հանել էր տակ, ես էլ զորով, ինձ հարևաններն են էլի թևեր, ես ընկած զորով իջացրել, ես առանց հասկանալու ինձ թվացել է, թե ես կարամ դեռ մի բան անեմ, էլ չեն ասում, որ ես այդ շիֆրները պետք է գլխից թափի։ Կինը ցույց է տալիս մոխրի վերածված իրերն ու հիշում, թե որ անկյունում ինչ էր դրված։ Այս լվացքի մեքենա սա եղել, ստեղել լվացարանը, իրան շկաֆներով, վերերը կպցրած բաներով, շուշեղեն ու շեղեն, ընդդիս։ Ես տախնիկ սուքարաննա, որ ամուսնուս հարմար էր, ներկանուս էր, ճիշտա փոքրոտ էր եղնեմ, բայց ինենց հարմարացրինք, որ ինքը։ Մարզկենտրոն Վանաձորում բարեկամների տանը ժամանակավոր ապաստան գտած ընտանիքի անդամները շվարած են։ Տարիների քրտնաջան աշխատանքն ու ստեղծածն այսօր հողին է հավասարվել։ Նոր էինք վերանորոգել աղջկաս, որ պետք է ամուսնացնեինք, նորից կոպեկ-կոպեկ արեցինք, որ սիրունացնենք զալը, դռները դրեցինք, ասինք, որ սիրուն եղնի, զալը սիրուն եղնի, ամուսնացնում ենք, հարսանիք ենք անում, թող սիրուն եղնի։ Ես Դարայստանն ապրած ու մեծացած Արթուր Մարտիրոսյանը խորվիշտ է ապրում։ Ծնողների մեջ չարչարանքով կառուցված տունը այրված տեսնելով, սայլակով տեղաշարժվող տղամարդն ասում է, նորեին սկսել բայելել ստեղծածը։ Տանից ոչ մի բան չենք անել, կահույքով, կոմպյուտերով, վազքի մեքենա, սառնարան, նոր էինք վերցրել, տուն տեղ էինք դրել, որ վայելենք, չհասցրինք։ Ընտանիքի անդամները հաստատ չգիտեն, թե ինչից կարող էր հրդեհը առաջանալ, միայն ենթադրում են, հնարավոր է հոսանքալարի պատճառով լինի։ Պատճառը ես մենակ վերագրում եմ տոկերին, որովհետև ուրիշ թենց բան չի եղել, կրակ չենք վառել, բան չենք արել, որովհետև դրանից առաջ էլի տատանումները եղել, վերագրում ենք, որ այդ տատանումներից կամ տոկերից, չեմ կարա, հաստատ չեմ կարա ասեմ, ոչ ման, չգիտեմ։ Ընտանիքի 13-ամյա տղան արդեն մեկ շաբաթ է դպրոց չի հաճախում։ Միջոցներ չունեն ամենօր Վանաձորից Վահագնաձոր ուղարկելու համար։ Ճանապարհի վերակառուցման աշխատանքների պատճառով մարզկենտրոնից գյուղ գնացող երթուղայինները չեն գործում։ Հաշմանդամության թոշակներով ապրող ընտանիքն այսօր մեծ դժվարությունների առջև է կանգնել, հայտնվելով դրսում առանց գումարի, հագուստի ու փաստաթղթերի, որևէ օժանդակություն չեն ստացել։ Վահագնաձորի գյուղապետ Էդի Գեղոյանը ազատության հետ զրույցում ասում է, թե պատրաստ են ընտանիքին ֆինանսապես աջակցել, բայց միայն երկու ամիս անց, երբ բյուջեում գումար կհայտնվի։ Գյուղապետն օգնության ակնկալիքով դիմել է նաև մարզային իշխանություններին, դեռևս անարդյունք։ Բյուջեով հարուստ գյուղապետարան չի, բայց կան բաներ կան, մենք ընդամենը մեր եկամուտները հավաքելուց հետո անպայման կօգնենք։ Գումարի չափը չենք կարող ասել, բայց անպայման մեր բյուջեի եղած գումարով կօգնենք։ Մինչ գյուղապետը ընտանիքին օգնություն տրամադրելու տարբերակները փնտրում, Արթուր Մարտիրոսյանն իր հերթին ճանում է լուծումներ գտնել, թե ինչպես և ինչից սկսի հայրական տան վերականգնումը։